Միացյալ Նահանգների փոխնախագահ Քամալա Հարիսը պաշտոնապես դարձավ նոյեմբերի 5-ին կայանալիք նախագահական ընտրություններում դեմոկրատական կուսակցության թեկնածու։ Հարիսն այդ մասին հայտարարել է Ֆիլադելֆիայում հանրահավաքի ժամանակ։ Ավելի վաղ դեմոկրատական կուսակցության ազգային կոմիտեն էր հայտարարել, որ հաստատվել է Հարիսի թեկնածությունը։ Նա ստացել է դեմոկրատների ձայների 99%-ը։ Փոխնախագահի թեկնածուն լինելու է Մինեսոտայի նահանգապետ Թիմ Ուոլսը։